Վտանգված է մեր հայրենիքի եւ հայ ժողովրդի ապագան։ Փորձում են մեզ եղբայրություն քարոզել մեր դարերի թշնամիների հետ, թուրքերի, բայց դա մեր ժողովրդի համար ամենաանհանդուրժելին է։ Ժողովուրդ ջան, նույն բանը եղավ 1921 թվականին, երբ մենք կորցրինք Ղարսի նահանգը, նույն լոզունգներով ժողովրդին փորձում էին ասել, որ թուրքերը մեր եղբայրներն են, մի կրակեք։ Եւ այսօր այդ ժամանակները գրեթե համահունչ են եւ նորից ուզում են պատմությունը կրկնել, բայց մենք թույլ չենք տալու։ Մենք կատարելու ենք մեր սրտի եւ հայ խղճի հոգու նպատակների փոփոխությունների իրավունքները, ընտրելու ենք այնպիսի Հայաստան՝ ուժեղ եւ հզոր։ Իսկ հիմա մեր պապերի Սուրբ Հոգու առաջ պիտի տանք պատասխան, մեր թոռներին ասենք, որ ունենք ծովից ծով Հայաստան։ Մեր պապերի